Օրերս Մարտունի ինֆոտանը տեղ ունեցավ առաջին անգամ ընտրությանը մասնակցող երիտասարդների հանդիպումը լրագրողներ հանուն ապագայի հասարակական կազմակերպության ներկայացուցիչների հետ։ Հանդիպան նպատակն է առաջին անգամ ընտրողներին ծանոթացնել իրազեկ ընտրող ծրագրին, որի շրջանակներում գործում են երկու նոր վեբկայքեր՝ իրազեկ.am և դիտակետ.am։ Կայքերի նպատակն է այլընտրանքային մեդիայի հնարավորություններն օգտագործելով նպաստել Հայաստանում սույն թվականի մայիսի 6-ին կայանալի խորհրդանական ընտրությունների ազատ, արդար և թափանցիկ անցկացմանը, աջակցելով Հայաստանի Հանրապետության ընտրողների իրազեկության մակարդակի բարձրացմանը և ընտրություններին ակտիվ մասնակցությունը։ Փորձենք ձևավորել նոր մշակույթ ընտրությունների մասնակցելու և մյուս կողմից մենք փորձում ենք, որ յուրաքանչյուր քաղաքացի տեղեկացվածության առումով կարողանա ավելի շատ բան իմանալ ընտրությունների մասին, իր իրավունքների մասին, իր դերը և նշանակությունը այս բոլոր ընտրություններում, կոնկրետ հենց խորհրդանական ընտրությունների մասին չի խոսքը, այլ հենց կոնկրետ քաղաքացու իրազեկվածության մակարդակի բարձրացման մասին է։ Կարծում եմ, որ եթե առաջին անգամվա մասին է խոսքը, շատ դրական կգնահատեմ և ես հույս ունեմ հենց այս տեսակ առաջին անգամ ընտրությունների գնացողներից է շատ բան նաև կախված, այսինքն թարմ մտածելակերպ, թարմ շուջ, ոչ մի քաղաքականացված ինչ-որ մոտեցումներ չկան և իրենք իրոք գնալու են ընտրեն հանուն իրենց վաղվա լավ օրվա կամ իրենց վաղվա, այսպես ասենք, որ իրենք իրենց հայրենիքում կարողանան լավ զգան և չմտածեն ընդհանրապես Հայաստանից դուրս գնալու և այնտեղ որևէ գործունեություն ծավալելու մասին, դա շատ կարևոր է։ Ինչ է իրենից ներկայացնում իրազեկ.am կայքը և ինչպես կարող են օգտագործել առաջին անգամ ընտրության մասնակցող երիտասարդները, որոնք անտարբեր չեն իրենց երկրի ապագայի հանդեպ։ իրազեկ.am հարթակը, որտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացին կարող է պարզ, մատչելի լեզվով ստանալ օգտակար տեղեկություն ընտրողի իրավունքի և ընտրությունների ընթացքի վերաբերյալ։ Հարթակ, որտեղ ընտրել իրավունքն ունեցող յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի կարող է տեղեկանալ սեփական տեղամասի և տեղամասում առաջադրված թեկնածուների մասին։ Հարթակ, որտեղ դարձին մասնակից բաժնում գրանցվելով, Հայաստանի Հանրապետության քաղաքացին դառնում է իրազեկ ներկայացուցիչ իր համայնքում և ֆլեշմոբի միջոցով ձևավորում ընտրությունների մասնակցության նոր մշակույթ։ Հարթակ, որտեղ պատմիր տեսածդ բաժնի միջոցով Հայաստանի Հանրապետության քաղաքացին հաղորդագրություն է թողնում սեփական համայնքում ընտրությունների առնչվող իրադարձությունների վերաբերյալ։ Իսկ դիտակետ.am-ը մարզային լրատվական հարթակ է, որի նպատակն է խթանել Հայաստանի մարզերում այլընտրանքային մեդիագործիքների կիրառման և նպաստել առցանց տիրույթում Հայաստանի մարզերից լրատվության հոսքի ավելացմանը։ Կայքի հեղինակները ակտիվորեն լուսաբանելու են իրենց մարզերում խորհրդանական ընտրությունների վերաբերյալ իրադարձությունները։ Վերոյուշյան նախագծին էլ ցանկություն հայտնեցին մասնակցել առաջին անգամ ընտրության մասնակցող երիտասարդներ, որպես քաղաքացիական լրագրողներ։ Բացի առաջ անգամ ընտրողներից ծրագրին անդամակցեց նաև այլոք քաղաքական կուսակցությունների ներկայացուցիչներ։ Սա նաև մի պայման է տալիս նոր մեդիաներով ձայնատեղ հասցնել և տալ համապատասխան մեկնաբանություններ, թե լավ իմաստով և թե այդ ընտրախախտում է տեղի ունեցել, ընտրախախտումների առնչությամբ։ Նմանատիպ միջոցառումները կարողելով գտնում են, որ հաճախակի պետք է լինի, որովհետև ոչ միայն ընտրությունների վերաբերող կարիք է, նաև մարզերին առնչվող հիմնախնդիրները արծացող ինֆորմացիաներ մեզ տվեցին և շատ հետաքրքիր է, որ համացանցերում կարող են օգտվել։ Ծավալված հարցը պատասխանի ժամանակ հնչեցին բազմաթիվ հարցեր կապված թե ծրագր և թե տեխնիկական հարցերի վերաբերյալ։ Ժամանակը ցույց կտա, որ քանով կբա, ուրեմն արդյունք մենք կունենանք այս կայքերից, թե չէ, բայց ամենայն դեպս սա մարզում արդեն մարզերում երկրորդ ներկայացումն է, որ մենք այստեղ ցուցադրում ենք մարզային բնակիչներին և այսպես ասած իրենց կողմից ամենայն դեպս շատ դրական արձագանք ենք մենք լսում, քանի որ մյուս հետարքիր ուրեմն կարևոր բանը, որ ունի այս կայքը, նա է, որ յուրաքանչյուր քաղաքացի իրեն այստեղ գտնում է ոչ միայն իր անունազգանը, ոչ միայն իր ընտրատեղամասը, այլ նաև կարողանում է հասկանալ իր ընտրատեղամասում ում կարող է ընտրել և ովքեր են առաջադրված տվյալ տեղամասում, այսինքն սրանով իսկ մենք կարողացել ենք այնպիսի ուրեմն ցանց ստեղծել, որտեղ քաղաքացին տանը նստած լինելով կամ համակարգիչ ինտերնետ ունենալու դեպքում ինքը կարողանում է շատ հեշտ ձևով կողմնորոշվել և հասկանալ ուր պետք է գնալ, ինչու պետք է գնալ և ընտրության հնարավորություն ունենալով արդեն որոշի, թե ում է ուզում իր ձայնը փոխանցել։
Իսկ առաջին անգամ ընտրողների կարծիքը եւ հանդիպումից ստացած տպավորությունները հետեւյալն էր։ Իրազեկ AM կայքի միջոցով մենք կարող ենք ստանալ ահագին մեծ ինֆորմացիա ընտրությունների վերաբերյալ։ Իրազեկ AM-ում նաեւ կարող ենք գրանցվենք եւ ես գրանցվեցի, որպեսզի ընտրությունների ընթացքում ինչ որ խախտումներ նկատելու դեպքում կարամ սայթում թողեմ համապատասխան նյութը։ Thank you.